ամեն օր ես տեղի ասնելով աշխատանքում եմ։ Ասում եմ՝ բարև Սուրբ Հռիփսիմե, ուժը զորեղ։ Մենք գտնվում ենք Վերիշեն գյուղի եւ տարածաշրջանի ամենահին քրիստոնեական եկեղեցիներից մեկի կողքին։ Սուրբ Հռիփսիմե եկեղեցին է։ Կառուցման դարերը 4-րդ եւ 5-րդ, մասնագետները այդպես են նշել, եւ իր կառուցվածքով, իր ձևով, ինչպես մասնագետներն են նշում, Սուրբ Հռիփսիմեն նման է Նոյի տապանին, այսինքն դիմային հատվածից կիսակլոր, ներքևի վերջի հատվածից քառակուսի, այդ եւ Հայաստանի ամենաերկար միասրահ եկեղեցին է Սուրբ Հռիփսիմեն, 27 մետրից ավել է երկարությունը։ Եւ բնականաբար կանգուն է մնացել, 13-րդ դարում վերանորոգվել է, հետո երկրաշարժի ժամանակ փլուզումներ են եղել, հետո էլի է վերանորոգվել, իսկ խորհրդային տարիներին, ինչպես բոլոր գյուղերում, նման սրբավայրերը օգտագործվել է որպես պահեստներ, դա մենք բոլորս գիտենք։ Բավական ամուր է, նախկիններում ինչպես են կառուցել, ձուն ավազի հետ խառնել են, շաղախ են ստացել եւ դրա տենց են կառուցել։ Հենց եկեղեցու մեծությունից էլ երևում է, որ տարածաշրջանի մի շարք գյուղերի է նա սպասարկել, էլի, այդ եկեղեցին, որովհետեւ այս մեծությամբ եկեղեցում պետք է նաև գային այս շրջապ, օրինակ մեր հարևան Ակները, այնտեղ եկեղեցի չկա, իրենք էլ իրենց վերջը ռիտուալները, վերջը Աստծո տուն գնալը այստեղ են եկել մեզ հետ միասին։ Չնայած մենք գալիս ենք շաբաթ, կիրակի եւ ոչ միայն շաբաթ, մոմ են վառում, աքլոր են բերում, ատաղ են անում եւ այլ եւ այլն մեր ժողովուրդը, բայց կա նաև գործող եկեղեցի, Սուրբ Նորակնունքն է, որը վերևի հատվածում է, հին գյուղատեղին, որտեղ քարանձավներ են, 94 թվականին կանադահայ թեմի աջակցությամբ Սուրբ Նորակնունքը նորոգվեց, այն ժամանակ դեռ Գորիսինը պատրաստ չէր, որպեսզի Գորիսի հավատացյալ ժողովուրդը նաև գա օգտվի, մոտ տեղ լինի, մեր նորակնունքը այդ առաքելությունը մատուցեց մեր ժողովրդին։ Հիմա բոլոր դեպքերում տարբերություն չեք դնում, կամ այնտեղ եք գնում, կամ այստեղ եք գալիս, ոչ մի խնդիր։ Խորհրդային տարիներին, ինչպես բոլոր գյուղերում, նման սրբավայրերը օգտագործվել է որպես պահեստներ, դա մենք բոլորս գիտենք։ Լավ է, որ մեր ժողովուրդը նորից իր ակունքներին գնաց եւ ծիսակատարություններով հարուստ եկեղեցի դարձավ, նույնիսկ արտասահմանից են, համայնքներից, ես գերմանացիներ եմ տեսել, կաթոլիկ քահանան իր համայնքով, որ եկել են ու նրանք գիտեին այս եկեղեցու մասին, եւ եկեղեցու ներսում մենք էլ գնացինք, իրենց հետ խառնվեցինք, գերմաներեն ռիտուալ արեցին, հա, իհարկե իրենք կաթոլիկներ են, դե մենք մերը հայ առաքելական եկեղեցին է, բայց քրիստոնյաներ են բոլոր դեպքերում։ Շատ, շատ, շատ տուրիստներ են գալիս, զմայլվում են, տեսնում են, հիանում են, մենք էլ ենք գալիս, իրենց բացատրում ենք, որ սա ինչ եկեղեցի է, ինչ իմաստ ունի, նրանցից շատերը տեղյակ են։ Օրինակ, մի քանի տարի առաջ մի խումբ էր եկել, մեկ ես գյուղապետարանից նայեցի, տեսա, դրանք արևելյան տեսքով են, ոնց որ ճապոնացիներ լինեն։ Ասին գնալու ենք, տեսնենք այդ ովքեր են։ Եկանք, ճապոնացիներ էին Տոկիոյից, Տոկիոյի համալսարանում կա հայագիտության ամբիոն։ Այդ հայագիտության ամբիոնի դեկանն էր եւ իր այդ դասախոսների հետ։ Թարգմանիչ էլ ունեին, ինքը ավելի լավ գիտեր մեր եկեղեցու պատմությունը, քան մենք, ուզեցի բաներ, նորություններ ասի, ամեն ինչ ինքը ասեց, ասեմ ես հիացա ուղղակի ձեր տեղեկություններից։ Պետք է նշել նաև, որ պեղումներ կատարվեցին թե ներսում, թե շրջապատում, եւ այդ պեղումների արդյունքում նորից ու նորից խաչքարեր դուրս եկան, տեսեք այն կանգուն երեք խաչքարերը այս վերջերում հողային աշխատանքների պեղումների ժամանակ բացվեց, եւ միաժամանակ կային խաչքարեր, որ ներսում, պատերի ներսում էին։ Միգուցե այն թաքցնելու, հարձակումներից պաշտպանելու համար է միտում եղել, որ պահպանեն այդ խաչքարերը ոչնչացումից։ Բոլոր դեպքերում մենք դա զգացինք, որ խաչքարերին հանեցինք եւ այստեղ է դրված դրսում։ Հետո մեզ տեղեկացրին, որ պետք չի ձեռ տալ, շարունակել, այն ինչ կա, այդպես պետք է մնա։ Խաչքարերը տապանաքարեր են, դրանց վրա արձանագրություններ կան, մարդիկ որ կարդում են, հասկանում են, որ իրոք եկեղեցին բավական հին է։ Մոտավորապես այդ խաչքարերը կառուցվել է, պատրաստվել է 15-րդ, 16-րդ դարերում։ Ըստ երևույթին այդ ժամանակ ծաղկուն է ապրել, այդ խաչքարերի պատրաստումը եւ այլն, նույն ձևեր մեր եկեղեցին։ Ի դեպ, այս եկեղեցին Մայր Աթորի տրամադրության տակ չի, պատմամշակութային հուշարձան է, միգուցե որ արդեն վերականգնվի, նոր այն կհասնի Մայր Աթորի տնօրինությանը, միգուցե։ Հիմա նախատեսում է շարունակել հողային աշխատանքների արդյունքում խորացնել, պեղումներ անեն, շատ զգուշ են անում, ի դեպ ասեմ, պեղումները։ Եվ տան այն տեսքը, որ նախկինում եղել է, հիմա այն ինչ որ հիմա հողային աշխատանքներ ա կատարվել, ինչ-ինչ խնդիրներ կան, միգուցե նաև ֆինանսական, որ հենց նորից հանգանակությունների, ներդրումների հետ կապված, որ եղավ շարունակելու են։ Վերանորոգման աշխատանքներ է նախատեսում, նախագիծ է արվել, որ այս դիմային հատվածը, որ նախկինում եղել է, հետո զանգակատուն է եղել, նախասրահ է եղել, մտադիր են, որ այդ վերականգնողական աշխատանքները կատարեն։ Այս քարի ավազանը եկեղեցին գործելու ժամանակ, դեռ դարեր առաջ, դրված է եղել այստեղ, պեղումների ժամանակ է դուրս եկել, որ այդ ավազանի մեջ մեռոնը ջրով բացած նորածին երեխաներին կնքել են։ Ստեղ է դրված եղել։ Հենց սկսել է գործել 4-րդ, 5-րդ դարից։ Այդ ավազանը այն ժամանակվանից էլ եղել է։ Դրա համար սենց հատուկ քանդակած չի էլի, այն ժամանակ ինչ գործիքներով են հազիվ բան արել։ Իսկ ընդհանուր առմամբ պեղումները կատարվեցին ինչի համար, որ հայտնաբերեն նախաքրիստոնեական, հեթանոսական սրբատեղի։ Ախր դրա վրա են կառուցել քրիստոնեական եկեղեցիները։ Ժողովուրդը շատ դժվարությամբ է քրիստոնեություն ընդունել։ Չեն ընդունել, հեթանոսական կրոնի դարերով սովորած ժողովուրդ ենք եղել, դրա համար քրիստոնեությունը դժվար են, բայց Սուրբ Գրիգոր Լուսավորիչի, մեր սրբերի ջատագով քրիստոնեական պրոպագանդայով ժողովուրդը ընդունեց, մենակ Գառնի մնաց էլի, որպես հեթանոսական տաճար, Տրդատ երկրորդի չավերեց որպես գեղեցկություն։ Սա հզոր եկեղեցի է։ Մի բան էլ ասեմ, մի 2-3 տարի առաջ պատերազմական գործողությունները դեռ գնում էր, մեր Գորիսի համայնքապետը Արուշ Արուշանյանը այստեղից մեր եկեղեցում մատաղ մատուցեցին զինակոչիկների համար, որ պիտի գնային պատերազմ։ Բանակ, հետո պատերազմը սկսվեց, էլի։ Բոլորը մեր եկեղեցուց գնացին ու այդ տղաներից, որոնք ստեղից ենք ճանապարհել, ոչ մեկի մազը չծռվեց։ Ես Արուշանյանին ասում եմ, պարոն Արուշան, դուք գիտեք դա ինչ է, մեր եկեղեցու ուժն է։ Միգուցե դա զուգադիպություն է, չգիտեմ, բայց ես կարծում եմ դա մեր այս սրբատեղի ուժն է։ Այդ զինվորները մտան, ստեղ մեծ միջոցառում, շրջանի բոլոր գյուղերից գնացող երեխեքին բերեցին, այստեղից ճանապարհեցին։ Մտան, մեր վանականներից էլ հետները երեխեքի հետ մտան, այնտեղ մոմ վառեցին, հա, ինչպես ասում են, զորացան էլի մեր եկեղեցու, ինչպես թևերի տակ, օրհնանքի տակ երեխեքը գնացին։ Եվ իրոք ոչ մի այդ տարիներին ահագին զոհեր ունեցանք։ Այդ երեխեքից ոչ մեկի մազը չծռվել։ Ես դա ուզում եմ հատուկ նշել։ Ուզում ենք, որ այդ եկեղեցին կանգուն լինի ու նաև գործող դառնա, էլի, նորից օծվի, էլի։ Բոլոր դեպքերում մենք չենք ասում քրիստոնեական եկեղեցի է, իր ուժը կորցրել է, բայց այն վերագործարկելու համար ինձ թվում է մեր Մայր Աթոռից կգան մեր հատուկ բանագնացները եւ կօծեն նորից, էլի, մեր քրիստոնեական հավատքի մեր այս գեղեցիկ սրբավայրը։